Ողջույն ձեզ սիրելիներ։ Այսօր կուզեմ մեր վիճակին հարմար մեկ հատված կարդալ Աստուծո խոսքեն։ Սաղմոս 27-ը վստահեմ մեզի բոլորիս ծանոթ մի սաղմոս է։ Կուզեմ բոլոր սաղմոսը կարդալ եւ ավելի քիչ ժամանակ հատկացնել մեկնաբանության։ Վստահեմ, որ Աստծո խոսքը շատ ազդեցիկ կերպով մեզ հետ պիտի խոսի։ Տերը իմ լույսը սու փրկությունս է, ես որմե պիտ վախնամ։ Տերը իմ կյանքիս զորությունն է, ես որմե պիտի թողամ։ Երբ չարագործներս ին մարմինս ուտելու համար ինձի մոտեցան, իմ հակառակորդներս ու թշնամիներս գայթեցան եւ ընկան։ Եթե ինձի դեմ բանակ մհավաքվի, սիրտս պիտի չվախնա։ Եթե ինձի դեմ պատերազմ մղվի, դարձյալ վստահություն պիտի ունենամ։ Մեկ բան կխնդրեմ Տիրոջը մեն, ու սա կփափակիմ, որ կյանքիս բոլոր օրերը Տիրոջը տան մեջ բնակիմ։ Տիրոջ գեղեցկությունը տեսնելու եւ անոր տաճարին մեջ իրեն հարցնելու համար։ Արդարև ծախորդության ժամանակ իր բնակարանին մեջ զիս պիտի պահե, իր վրանին ծածկույթով զիս պիտի ծածկե, վեմի վրա պիտի բարձրացնե զիս։ Եվ իմա իմ գլուխս պիտի բարձրանա, իմ շուրջս եղող թշնամիներես վեր, անոր վրանին մեջ ուրախության գոչյունով զոհեր պիտի մատուցանեմ, պիտի երգեմ եւ սաղմոս ասեմ Տիրոջը։ Ով Տեր, լսե ձայնս, երբ գոչեմ, ողորմե եւ պատասխանե։ Քու երեսդ պիտի փնտրեմ, ով Տեր, երեսդ ինձ մե մի ծածկեր, բարկությամբ ծառատ մի հերացներ, ինձի օգնական եղար, զիս երեսե մի ցքեր, զիս մի լքեր, ով փրկությանս Աստվածը։ Թերև հայրս ու մայրս զիս լքեն, Տերը զիս պիտի ընդունի։ Ով Տեր, սովորեցրու ինձի քու ճամփատ, եւ առաջնորդե զիս լեռնադաշտի ուղիին մեջ ոսոխներուս պատճառով։ Զիս մի մատներ հակառակորդներուս կամքին, որովհետև ինձի դեմ սուտ վկաններ եւ բռնություն փչողներ կանգնեցան։ Վստահ եմ, թե Տիրոջ բարկությունը պիտի տեսնեմ ապրողներու երկրին մեջ։ Տերոջը սպասե, ուժովցիր ու քաջասիրտ եղիր, դարձյալ Տիրոջը սպասե։ Սիրելիներ, այս սաղմոսին մեջ շատ հստակ է, որ սաղմոսերքուն շատ դժվար վիճակի մեջ է։ Թշնամիներով շրջապատված է, հակառակորդներ կան, պատերազմ կա եւ բանակ շրջապատած է իրեն, եւ այդ վիճակին մեջ նույնիսկ ինքը վստահությամբ կսե, թե պիտի չդողա, չպիտի վախնա, քանի որ Տերը ներկա է։ Այս սաղմոսին մեջ սաղմոսերքուն հստակ կերպով կհիշե, թե ինչպես Տերը իր լույսն է, իր փրկությունն է, իր ամրոցն է, իրեն կպահպանե, իրեն օգնական կլա, եւ ինքը բարություն պիտի տա իր ժողովրդին։ Սաղմոսերքուն, երբ որ Աստուծո հավատարմությունը կհիշե, Աստծո փրկությունը կտեսնե, Աստուծո կվստահե այն ժամանակ է, որ թեև վիճակը դժվար է, բայց Աստուծո կապավին է, եւ դարձյալ իրեն կդիմե եւ կսե, որ ով Տեր քեզի կուգամ։ Հետաքրքրական է, որ սաղմոսի մեջտեղը, սաղմոսերքուն Աստուծո տաճարի մասին կխոսի եւ կսե, որ ինչպես կուզե Աստուծո ներկայության մեջ գտնվել այս դժվար վիճակին մեջ։ Տաճարը Աստուծո ներկայության սիմբոլն է, եւ սելիներ, երբ որ այս սաղմոսը կկարդամ, մեր ներկա վիճակը կհիշեմ, ինչպես մեր սիրելի Արցախը թշնամիով շրջապատված է, հարցակումներու տակ է, եւ բոլորս մտահոգված ենք, երբեմն կվախնանք, երբեմն արցունք կա մեր աչքերին վրա, բայց այս սաղմոսը ինձ ու քեզ կքաջալեր է, որ այն Աստվածը, որ ավարայրեն մեզի ազատեց
եղերնեն մեզի ազատեց եւ մենք հիմա այստեղ կանգնած ենք, ունենք մեր անկախ հայրենիքը եւ Արցախը, նույն Աստվածը այսօր մեզի պահապան է եւ կրնա մեզի զորացնել, ուժ ու կարողություն տալ շարունակելու։ Սաղմոսերքուն ինձ ու քեզ հրավիրե, որ վախենալու եւ մտահոգվելու փոխարեն Աստուծո դիմենք, իրեն խնդրենք։ Սաղմոսերքուն այսպես կսե, որ քու երեսդ պիտի փնտրեմ, ինձ մի հեռանար, ինձ օգնական եղիր, եւ իմ փրկությանս Աստվածն ես դու, դու իմ աղաղակը լսե։ Սաղմոսերքուն Աստուծմե առաջնորդություն կուզե, Սաղմոսերքուն Աստուծմե ուղություն կուզե, եւ Սաղմոսի վերջը իր վստահությունը կհայտնի, թե վստահ եմ, որ Աստված բարի եւ հավատարիմ Աստված է, եւ պիտի լսե, եւ ինձի պիտի կյանք շնորհե, եւ ինձ ուրախություն պիտի տա, ես պիտի երգեմ եւ պիտի փառաբանեմ, այս բոլոր բաները վերջանալեն վերջը։ Սիրելիներ, հիշենք Աստուծո հավատարմությունը, հիշենք այս խոստումները, որ Աստուծո խոսքին մեջ կա, շարունակենք մեր ամենալավը ընելու Արցախի համար, հայրենիքի համար, շարունակենք ճշմարտությունները պատմելու։ Սաղմոսին մեջ կսե, որ սուտ վկաններ ելան եւ անոնք բռնություն կնեն, բայց շարունակենք մեր կրցածը ընելու, ճշմարտությունը փոխանցելու մեր շրջապատին, անոնք որ չեն գիտել, շարունակենք օգնելու եւ շարունակենք աղոթելու, Աստուծո դիմելու, քանի որ ամեն բանը վեր Աստված է, որ կրնա միջամտել, օգնել եւ մեր աղաղակը լսել եւ մեզ ազատություն տալ ու խաղաղություն պարգևել։ Շարունակենք Սաղմոսերքուի նման ասելու, թե Տերն է իմ լույսս ու իմ փրկությունս, Տերն է իմ կյանքի զորությունը, ես ումից պիտի վախենամ։ Շարունակենք վստահել, ապավինել եւ վստահ եմ, որ Տերը մեզ անհույս պիտի չթողնի։ Amen.